Ավտորի լաշա գախարիա, լեկս կիտխուլոպս սեսե միկավա. Գալյաշ գալյար է մնոր չեմուլի, շատ դո ծատ գինոտ որոն չեմուլի, սակալիշտ խարե ծատ մոտեմուլի, բորիա շիշ է գինոր տեմուլի, բորիաս մետխոս ներսեշ թումեպի, դո ծաս մունապաշոն դու կումեպի, տխաշ կդրրը գինոն ճամիլի, կդրշ նընձգտը գինո ճարիլի, աթե տխաղ օրանք գեգնի կաշալու, օրոպաշպեուլք չուճեց կաշալու, չինկա կմորդ, գուրկ միղոն, գուրիշ գույնիտ կուչխեպ գիվոն, տխաշիկ դիմուն չխանակ մաղոր, զեսկույս ձգրս չիտակվագոր, սխակ դիձախ ու չատ գետորխ, բորի աս մեխիշ այեպք մետորխ։